Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք ԵՊՀ իրանագիտության ամբիոնի վարիչ հայտնի իրանագետ Վարդան Ոսկանյանին։ Բարև ձեզ, պարոն Ոսկանյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Հաճույքով։ Պարոն Ոսկանյան, ինչպես գիտենք, դեռևս 44-օրյա պատերազմի ընթացքում Իրանը ամենաբարձր մակարդակով, առաջին անգամ հոգևոր առաջնորդի մակարդակով բարձրաձայնեց Հայաստանի տարածքային ամբողջականության խնդիրը, ըստ էության կանխազգալով Հայաստանի տարածքային ամբողջականությանը սպառնացող լուրջ վտանգը, երեք նաև Իրանի խորհրդարանի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահը մեկ անգամ ևս կրկնեց, որ Իրանը դեմ է հարավային սահմանների փոփոխությանը, սակայն այսօր ամեն դեպքում ոչ պաշտոնական մակարդակով խոսում է, որ Սյունիքում ստեղծված իրավիճակը, որ երեք չակերտավոր նշում էին, որ մեր համար բարվոք կերպով է, հա, ավարտվել բանակցությունները, այդ բանակցությունների արդյունքում դեռևս ոչ պաշտոնական մակարդակով խոսում է, որ Զանգեզուրի միջանցքը պետք է բացվի, ըստ էության մենք գիտենք, որ Սյունիքը ոչ միայն Հայաստանի, այլ նաև Իրանի համար է կենսական առարեշտություն ունեցող ճանապարհ, հա, խնդրում էի այս առումով ձեր մեկնաբանությունը, ինչ ունենք այսօր և ինչ վտանգներով է հղի ստեղծված իրավիճակը։ Տեսեք, մենք ունենք բազմաթիվ վտանգներ, բայց դրանցից առաջինը ես պետք է նշեմ տեղեկատվական վակուումի վտանգը, տեղեկատվական այս անորոշությունը, տեղեկատվական այս քաոսը, որը տիրում է Հայաստանում պաշտոնական շրջանակների կողմից կամ տեղեկատվություն չտրամադրելու մեջ, կամ հակասական տեղեկատվություն տրամադրելու մեջ, կամ ընդհանրապես կեղծ տեղեկատվություն տրամադրելու մեջ, կամ նախնեի մեղադրել, դա բնականաբար օպցիա է, ինչպես ասում են, եւ դրան էլ հաճախ դիմում են, ուղղակի անհասկանալի է մնում, թե ինչպես է եղել, որ այս 30 տարիների ընթացքում այն ժամանակ, երբ ներկայիս Վարչախումբի իշխանություն չէր, ադրբեջանական բաշի բոզուկները չեն հայտնվել Գորիսի մերձակայքում, Կապանի մերձակայքում, Գեղարքունիքի մերձակայքում եւ այլուր։ Հետևաբար այս համատեքստում մենք ունենք նախ եւ առաջ այս խնդիրը, մեր հասարակությունը մատնվելով տեղեկատվական քաոսի բերած աղետալի հետևանքների, ըստ էության հուսալքվում է եւ անորոշ վիճակում է հայտնվում, ուստի սա պետք է նախ եւ առաջ քննության առարկա դառնա, բայց սրան զուգահեռ մենք ունենք, ինչպես ասում են, դաշտում ընթացող գործընթացներ, որտեղ են այժմ այդ ադրբեջանական բաշի բոզուկները, որևէ մեկը չի կարող դրա մասին հստակ ասել, որովհետև կրկնեմ, մենք չունենք տեղեկատվություն, մենք չենք կարող նաև պնդել, թե ինչպիսի պայմանավորվածություններ են ձեռք բերվել, եթե այդպիսիք ձեռք են բերվել, և ինչպես են այդ պայմանավորվածությունները ազդելու կոնկրետ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներիս վրա, որովհետև այդ Զանգեզուրյան կոչվող չակերտավոր միջանցքը, որի վերաբերյալ պարբերաբար խոսում է Բաքվի բռնապետը, անդրադառնալու է մեզանից յուրաքանչյուրի վրա, այսինքն ըստ էության մենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում ունենալու ենք մի հատված, որը դուրս է լինելու մեր պետության վերահսկողությունից, հետևաբար որևէ պարագայում թույլ տալ նման միջանցքների կամ միջանցքի ձևավորումը Հայաստանի Հանրապետության տարածքում չի կարելի եւ դա կլինի կոպտագույն սխալ։ Այս ամբողջ համատեքստը հաշվի առնելով է նաեւ Իրանը կառուցում իր քաղաքականությունը մեր տարածաշրջանում։ Պետք է նշել, որ այո, իրավացի եք, իրանական կողմը մի քանի անգամ շեշտադրել է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության խնդիրը, սա թե ուրախացնող, թե տխրեցնող փաստ է, մենք հասել ենք նրան, որ կարող ենք, այո, ուրախանալ, երբ խոսք է գնում Հայաստանի տարածքային ամբողջականության մասին, մինչդեռ մենք այսպիսի իրավիճակում երբևիցե չենք եղել հետանկախության մեր ողջ հատվածում։ Ուստի այս համատեքստում իրանական դիրքորոշումները վերաբերում են նախ այս խնդրին և դրանից բխող հենց նույն Զանգեզուրյան հորջորջվող միջանցքի դեմ իրանցիների գործունեությամբ և նաև դիրքորոշումներով, այսինքն Իրանը այն տերությունն է, որը դեմ է որևէ կերպ, որպիսի Հայաստանի տարածքում լինի որևէ միջանցք, որը անվերահսկելի կլինի հայկական սուվերեն իշխանությունների կողմից, հետևաբար իրանական դիրքորոշումները այստեղ բխում են նաև Հայաստանի Հանրապետության շահերից, բնականաբար իրանցիները առաջնորդվում են նախ եւ առաջ սեփական շահերով, բայց այդ շահերը համադրվում են, համընկնում են մեր շահերի հետ։ Եթե աստված մի արած թե, պարոն Ոսկանյան, այդ ասեկոսները ոչ պաշտոնական մակարդակով իրականություն դառնան, ինչ վտանգներով է, հա, այն հղի առհասարակ ամբողջ տարածաշրջանի համար։ Ընդհանրապես ադրբեջանական կողմի լկտի վարքագիծը և ագրեսիվ վարքագիծը, որը
տեղավորվում է Բաքվի բռնապետի հռետորաբանության նախանշած շրջանակներում, ըստ էության բազմաթիվ վտանգներ է բերում մեր պետության համար և բազմաթիվ վտանգներ մեր բնակչության համար։ Դրանք, եթե մենք փորձենք բաժանել քարոշչական ազդեցությունն է մեր հասարակության վրա, որի արդյունքում բարոյական հոգեբանական իրավիճակը խարխլելու նպատակ է հետապնդվում, չնայած արդեն իսկ Հայաստանում մենք ունենք խնդիր կապված այդ բարոյական հոգեբանական իրավիճակի հետ, հուսալեկության հետ, որը ցավալիորեն տիրել է մեր հասարակության որոշակի հատվածին, և բնականաբար երկրորդ բաղադրիչը դա աշխարհաքաղաքականն է, կամ եթե ավելի նեղացնենք ռազմաքաղաքականը, ադրբեջանական կողմը այս ամբողջ քայլերի համադրությամբ ձգտում է հասնել մի բանի, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը այլևս հույս և հնարավորություն չունենա վերականգնելու և գնալու իր ազգային օրակարգի իրացմանը, բնականաբար ոչ այս իշխանություն հորդորժվող վարչախմբի ժամանակահատվածում, որովհետև եթե մենք վերլուծենք Բաքվի բռնապետի հռետորաբանությունը, այդ հռետորաբանության մեջ հստակ արտահայտվում են վախերը իրենց եզրաբանությամբ հայկական ռևանշից։ Բոլորը հասկանում են, եւ այդ թվում Բաքվի բռնապետը հասկանում է, որ այս պարտադրված այս իրավիճակը անարդարացի իրավիճակ է, եւ փառք Աստծո հայ ժողովուրդը երբևիցե չի համակերպվելու այս իրավիճակի հետ։ Ես կարծում եմ, որքան էլ որ այժմ մեր հասարակությանը փորձեն հուսալեկել, փորձեն դարձնել, ինչպես ասում են, տեղեկատվական մանիպուլյացիաների զոհ, և ըստ այդմ վերացնել մեր դիմադրողական հատկանիշները, դա արվում է թե ներսից, թե դրսից, մեր հասարակությունը բնականաբար վերականգնվելու է, մեր բանակը վերականգնվելու է, մեր պետական ինստիտուտները վերականգնվելու են, և մենք դեռևս վերաազատագրելու ենք մեզ համար հայրենի Արցախի բռնազավթված հատվածները։ Դուք շատ ճիշտ նշեցիք, որ Ադրբեջանի նախագահը երբևէ չի թաքցրել իր այդ նկարտումները, հա, Հայաստանի ամբողջականության նկատմամբ, եւ այդ նկարտումները առավել մեծ ռետորաբանություն ստացան, հատկապես նոեմբերի 9-ի տխրահարճակ համաձայնագրից հետո, մեկ անգամ չէ, որ վերջինս նշել է, որ Զանգեզուրը, Սևանը, Երևանը իրենցն է եւ իրենք հասնելու են իրենց նպատակին, ինչպես որ հասան Արցախում, հա, իրենց նպատակին, եւ ստեղծված իրավիճակում մենք այս 6 ամիսների ընթացքում, գոնե 6 ամիսների ընթացքում ինչ ենք արել դիվանագիտական դաշտում, որպիսի այդ նկարտումները հենց դիվանագիտական դաշտում այսպես լրացվեն։ Ակնկալել, որ այս իշխանություն կոչվողները կարող են որևէ բան անել, լինի դա դիվանագիտական դաշտում, լինի դա գործընկերների եւ դաշնակիցների հետ հարաբերություններում, կարծում եմ պատրանքների տիրույթից է։ Հայաստանում այժմ իրեն իշխանություն համարող վարչախումբը մեկ լավություն կարող է անել մեր պետությանը՝ հեռանալ, ուղղակի հեռանալ և ազատել մեզ այն աղետալի հետևանքներից, որի արդյունքները մենք տեսնում ենք այս 3 տարվա չակերտավոր կառավարման ընթացքում։ Հետևաբար այս համատեքստում որևէ լուրջ գործողություններ բնականաբար չի ծավալվել, չնայած եղել են ազդակներ, ազդակներ եղել են թե Ռուսաստանի Դաշնությունից, ազդակներ եղել են թե Իրանից, ազդակներ եղել են եվրոպական մեր գործընկեր երկրներից, մասնավորապես Ֆրանսիայից, ազդակներ եղել են Միացյալ Նահանգներից, բայց հայկական կողմը, եթե մենք հայկական կողմ ենք ընդհանրապես համարում այս իշխանություն կոչված վարչախմբին, որևէ քայլ չի ձեռնարկել այս ուղղությամբ, համենայն դեպս ամրապնդելու մեր դիրքերը, ամբողջ գործունեությունը միտված է մեկ բանի՝ ապահովել այս իշխանություն հորդորժվող վարչախմբի հետագա գոյությունը Հայաստանի քաղաքական դաշտում, ապահովել իրենց իշխանության անձեռնմխելիությունը, այսինքն Հայաստանի Հանրապետության ողջ պետական, դիվանագիտական և այլ ռեսուրսները ծախսվում են հիմնականում այս նպատակի համար և ոչ երբեք հայանպաստ Հայաստանի պետության շահերից բխող որևէ գործողություն ձեռնարկելու ուղղությամբ։ Շաբաթ կիրակի օրը մամուլում նաև տեղեկություն շրջանառվեց, որ Իրանա-ադրբեջանական սահմանին ինչ-որ միջադեպ է եղել և 2 ադրբեջանցի են սպանվել այդ միջադեպի արդյունքում։ Ինչ միջադեպի մասին էր խոսքը, դուք որևէ տեղեկություն ունեք։ Դեպքը տեղի էր ունեցել Ադրբեջան-Իրան սահմանի այն հատվածում, որտեղ բնակվում են թալիշները, Յարդիմլի հատվածում, և ըստ պաշտոնական տեղեկատվության մենք գործ ունենք նարկոտրաֆիկինգով զբաղվող խմբավորումների հետ, բայց շատ դժվար է ասել, արդյոք դա իրականությանը համապատասխանում է, թե տեղի է ունեցել բոլորովին այլ միջադեպ։ Համենայն դեպս
մենք հստակ արձանագրում կա, որը անում են նաև իրանական կողմից։ Արցախա-իրանական սահմանը, որը այժմ ցավալիորեն բռնազավթված է Ադրբեջանի կողմից, մշտապես եղել է խաղաղության սահման, ինչպես Հայաստան-Իրան սահմանի ողջ երկայնքը, այսինքն մենք չենք ունեցել միջադեպեր, մենք չենք ունեցել զինված որևէ բախում, աստված մի արասցե, մինչդեռ հիմա այդ սահմանը, Ադրբեջանա-Իրանական սահմանը, ներառյալ նաև Արցախից բռնազավթված հարավային հատվածը, դարձել է պատուհաս Իրանի համար, եթե մենք մի փոքր գեղարվեստական ձևակերպում տանք այն իրավիճակին, որը այժմ տիրում է այդտեղ։ Տեսեք ահաբեկիչների ներկայություն, Ադրբեջանի կողմից տարբեր գործողություններ, որոնք միտված են նաև Իրանի դիրքերը թուլացնելուն, Վարանդայի օդանավակայանի կառուցման ծրագիրը, որը կարող է օգտագործվել և անպայմանորեն օգտագործվի նաև հակաիրանական նպատակներով և բազմաթիվ այլ գործոններ, այս համատեքստում ակնհայտ է, որ իրանցիները բավական անհանգստացած են իրենց հյուսիսային սահմանների անվտանգությամբ և դա նկատելի է նաև այն հանգամանքը հաշվի առնելով, որ իրանցիները մշտական ամրացված պաշտպանություն են իրականացնում Ադրբեջանի հետ իրենց սահմանի ողջ երկայնքով, թե չակերտավոր մայրցամաքային Ադրբեջանի հատվածում, թե Նախիջևանյան ինքնավարության հատվածում։ Պարոն Ոսկանյան, եթե ենթադրենք, որ աստված մի արասց է այդ զանգեզուրյան միջանցքը իրականություն դառնա և այդ միջանցքում տեղակայվեն նաև ռուս խաղաղապահներ, ինչպիսին կլինի Հայ-Իրանի արձագանքը այդ ուղությամբ։ Ընդհանրապես իրանցիները դեմ են, որպեսզի Հայաստանի որևէ հատված չվերահսկվի մեր կողմից, լինի դա ռուս խաղաղապահների ներկայության միջոցով, թե այլ որևէ ուժի միջոցով։ Ընդհանրապես նաև պետք է մատնանշել մի կարևոր հանգամանք. Մենք Ռուսաստանի Դաշնության հետ ունենալով դաշնակցային հարաբերություններ չպետք է կորցնենք մեր սուբյեկտայինությունը։ Այս իշխանություն հորջորջվող վարչախումբը բերել է նրան, որ Հայաստանի սուբյեկտայինությունը զրոյացել է։ Տեսեք, մեր հասարակությանը նաև փորձ է արվում ներշնչել այն միտքը, որ մենք միայնակ չենք կարող դիմագրավել Ադրբեջանին, ոչ ամենևին ոչ։ Մենք դիմագրավել ենք Ադրբեջանին, ունակ ենք դիմագրավելու Ադրբեջանին պատշաճ կառավարման, պատշաճ վերականգնման, պատշաճ վերակառուցման արդյունքով մեր ամբողջ անվտանգային համակարգի։ Ռուսաստանի Դաշնության դերակատարությունը ըստ էության մեր արտաքին անվտանգային միջավայրը ապահովելու համար պետք է միտված լինի ըստիս թուրքական գործոնիչեզոքացմանը և այս համատեքստում Իրանի հետ մեր հարաբերությունները նույնպես պետք է որոշակիորեն միտված լինեն թուրքական ներգրավումը չեզոքացնելուն։ Ինչպես առօրեական լեզվով ասում են, մենք պետք է ստանանք մի իրավիճակ, երբ մենք կմնանք Ադրբեջանի հետ և այդ պայմաններում մենք կարողանանք լուծել մեր խնդիրները, ինչպես լուծել ենք մշտապես, առանց թուրքական ներկայության։ Հետևաբար այս համատեքստում, այս քարոշչական մանիպուլատիվ միջավայրում մեր հասարակության ընկալումներն են փորձում փոխել։ Հայաստանի ողջ անվտանգային համակարգը, այդ թվում դիցուք Սյունիքում մեր սահմանների պաշտպանությունը, փորձ է կատարվում տեղափոխել Ռուսաստանի Դաշնության պարտավորությունների շրջանակ, ինչը երբևիցե իրականանալի չէ, որովհետև պատկերավոր ասած Ռուսաստանի Դաշնությունը չի կարող Հայաստանում 50-60 հազարանոց բանակ պահել, որպիսի կարողանա ապահովել մեր սահմանների անվտանգության ողջ երկայնքը։ Հետևաբար այդ գործառույթը մերն է, մեր պետությանն է և նույնիսկ վիրավորական է, երբ մեզանից այդ գործառույթը փորձում են վերցնել, ունակ չլինելով իրականացնել այդ գործառույթը, ունակ չլինելով այնպես կառավարել իրավիճակը, որպիսի մենք կարողանանք պատշաճ կերպով իրականացնել մեր գործառույթը, որը բնորոշ է յուրաքանչյուր ինքնիշխան պետության։ Յուրաքանչյուր ինքնիշխան պետություն ինքն է ապահովում իր անվտանգության հիմնական հատվածը, բնականաբար տարբեր բաղադրիչների ներգրավմամբ, լինի դա դաշինքներ, լինի դա դաշնակցային հարաբերություններ, լինի բարեկամ պետությունների հետ հարաբերություններ։ Հետևաբար այս համատեքստում կարծում եմ դա մեր պարտականությունն է վերահսկել Հայաստանի Հանրապետության տարածքով, եթե բացվում են կոմունիկացիաները, այդ կոմունիկացիաների անվտանգությունը և այդ կոմունիկացիաներով շարժը։ Դա խիստ կարևոր հանգամանք է, որը մենք պետք է հստակորեն արձանագրենք և ընդանանք այդ ուղղությամբ։ Պարոն Ոսկանյան, ուզում եմ առաջադառնանք նաև իսրայելա-պաղեստինական հակամարտությանը, որը օր-օրի ավելի լարված փուլ է մտնում, այս առումով Իրանի դիրքորոշումը որն է, հաշվի առնելով, թեև Իրանը անմիջական մասնակցություն չունի այս հակամարտությանը, բայց այնուամենայնիվ խորքային առումով ինչ-որ կերպով առաջադառնում է։
որն է Իրանի դիրքորոշումը։ Տեսեք, Իսրայելա-Պաղեստինյան այս վերջին լարվածությունը ունի մի կարևոր առանձնահատկություն, որը նրան տարբերում է դիցուք մինչ այդ եղած հիմնական լարվածության փուլերից։ Խոսքը գնում է այն մասին, որ այժմ Իսրայելի պետությունը բախվել է վտանգի ոչ միայն Գազայի հատվածից, Պաղեստինյան բնակչություն ունեցող Գազայի հատվածից, որը Պաղեստինի մաս է, այլ նաև սեփական քաղաքացի պաղեստինցիների կամ արաբների ընդվզման հետևանքով ի հայտ եկած ըստ էության քաղաքացիական պատերազմի հետ, այսինքն մենք ունենք մի իրավիճակ, երբ Իսրայելի քաղաքացի արաբները, պաղեստինցիները ապստամբել են այս պետության դեմ։ Այս համատեքստում, եթե մենք դիտարկենք Իրանի գործողությունների շրջանակը, ապա ակնհայտ է, որ ստեղծված իրավիճակը Իրանի համար ստեղծում է հնարավորություններ ռեսուրսների որոշակի խնայողություն իրականացնել իսրայելական ուղղությամբ և զբաղվել այլ խնդիրներով, որովհետև Իսրայելը զբաղված լինելով ներ պետական իր խնդիրներով, իսկ սա նաև արդեն ներ պետական խնդիր է, այլ ոչ թե միայն Գազայի կամ Արևմտյան ափի պաղեստինցիների հետ բախում, հետևաբար Իրանի համար իրավիճակը, եթե ուղղակիորեն բնորոշենք, ձեռնտու է։ Եվ այս համատեքստում ակնհայտ է, որ մենք ունենք շատ յուրահատուկ իրավիճակ, նաև հաշվի առնելով մեր միջավայրը։ Տեսեք, թուրքական կողմը խիստ ռետորաբանությամբ քննադատում է Իսրայելին, Ադրբեջանը Իսրայելի մերձավորագույն դաշնակիցն է, այսինքն Ադրբեջանի մերձավորագույն դաշնակիցը կամ Հեյդար Ալիևի այդ արատավոր եզրաբանությամբ մեկ ժողովուրդ, երկու պետություն գաղափարախոսության կրող պետություններից մեկը քննադատում է Իսրայելին, ընդ որում դա անում է կոպտորեն Էրդողանին բնորոշ լկտի ռետորաբանության միջոցով, Ադրբեջանը շարունակում է դաշնակցային հարաբերություններ պահպանել Իսրայելի հետ և Իսրայելից ստանալ իր ռազմական անվտանգության բաղադրիչների համար անհրաժեշտ ամեն ինչ։ Հետևաբար այստեղ մենք ունենք յուրատեսակ իրավիճակ և յուրահատուկ մոտեցումների կարիք է զգում այս ամբողջ գործընթացը։ Մյուս կողմից շատ կարևոր է հասկանալ, թե ինչպես է պաղեստինյան կողմը արձագանքում այն վտանգներին, որոնք բխում են Իսրայելից։ Ըստ էության մենք գործ ունենք նոր նաև տեխնոլոգիաների կիրառության հետ։ Ես չեմ հիշում որևէ դեպք մինչ այս, երբ պաղեստինցիները կիրառեին անօթաչու թռչող սարքեր, այժմ դրանք կիրառվել են, հրթիռներ են կիրառվում Իսրայելի դեմ, և այս ամենը բերում է նրան, որ ստեղծվել է մի յուրօրինակ իրավիճակ, երբ Իսրայելի բնակչությունը այժմ իր մաշկի վրա զգում է այն, ինչը զգում էին Արցախի մեր հայրենակիցները, երբ իսրայելական նաև զենքներ կիրառվում մեր նկատմամբ, հետևաբար կարծում եմ Իսրայելի բնակչության այն հատվածը, որը բնականաբար դուրս է իր պետության վարած քաղաքականության այդ արատավոր շրջանակից, որովհետև իսրայելական քաղաքականությունը հարավային Կովկասում արատավոր քաղաքականություն է, այդ զենքի տրամադրումը Ադրբեջանին, տեխնոլոգիական օժանդակությունը Ադրբեջանին, որոշ պարագայում օպերատորների ներկայությունը, չեմ բացառում, որ խորհրդականներ են եղել, բնակչության այդ հատվածը այժմ լավ կհասկանա, թե ինչ է զգացել հայ ժողովուրդը Արցախում։ Պարոն Ոսկանյան, ուզում եմ անդրադառնանք նաև Իրանում շուտով հունիսի 18-ին մեկնարկելու են նախագահական ընտրություններ, ովքեր ունեն շանսեր ընտրվելու և ինչպես դա կարադառնա տարածաշրջանի վրա այդ թեկնածուներից մեկի ընտրությունը։ Իրանի նախագահական ընտրությունների հիմնական խնդիրը ընտրողների մասնակցության թվաքանակն է լինելու, որովհետև գիտեք, մենք նախորդ ընտրությունների ժամանակ տեսանք ընտրողների մասնակցության նվազում, հետևաբար թիվ մեկ խնդիրը իրանական իշխանությունների համար լինելու է հնարավորին լայն սպեկտրով ներկայանալը, որպեսզի բնակչությունը գնա ընտրության և այդ ընտրության արդյունքում կատարի իր վճիռը, թե որ թևից այս անգամ Իրանը կկառավարվի։ Գիտեք, Իրանում հիմնականում երկու թև կա, բարեփոխականների և արմատականների, մենք ունենք բավական ուժեղ թեկնածուներ երկու կողմից էլ, անշուշտ ըստ կանխատեսումների, ըստ գնահատականների, արմատականների դիրքերը շատ ավելի բարվոք վիճակում են, բայց վերջնական որոշումը կայացնում է բնականաբար Իրանի քաղաքացին, հետևաբար հստակորեն այս պահին կանխատեսել, թե ով կընտրվի, կարծում եմ տեղին չի լինի, բայց սա ամենևին չի նշանակում, թե Իրանի քաղաքականությունը լրջագույն փոփոխությունների է ենթարկվելու, որովհետև նախագահի ընտրությունը անշուշտ կարևոր է, բայց
Իրանի արտաքին քաղաքական ուղեկիցը որոշվում է հոգևոր առաջնորդի ինստիտուտի կողմից, հետևաբար այստեղ լուրջ, շատ լրջագույն փոփոխություններ ակնկալելը սխալ կլինի, համենայն դեպս փորձը ցույց է տալիս, որ արմատական իշխանությունների պարագայում, արմատական նախագահի պարագայում Հայաստանի հետ հարաբերությունները ավելի բարելավվում են կամ ավելի են սերտանում, բայց այստեղ երկկողմ է գործընթացը, մենք ունենք հարավային Կովկասում նոր իրավիճակ, հետևաբար Իրանի հետ աշխատանքներն էլ պետք է գնահատել նորովի, եւ շատ ուրախալի է, որ իրանական կողմից պատրաստակամություն կա ռազմաարդյունաբերական ոլորտում Հայաստանի հետ համագործակցելու, խնդիր, որի մասին խոսվել է երբեմն, բայց այժմ կարծում եմ այդ գործընթացը ավելի լրջացել է եւ պահանջվում է ադեկվատ իշխանություն, որը կարձագանքի այս ուղերձներին եւ որը կզբաղվի այս գործով։ Պարոն Ոսկանյան, ուզում եմ մեր զրույցը ամփոփենք ձեր ակտիվ քաղաքականություն մտնելու հետ կապված խնդրին։ Դուք առհասարակ մշտապես ասոցացվել եք որպես ապակաղաքական անձնավորություն, ինչը ստիպեց ձեզ, հա, որպեսզի մտնեք ակտիվ քաղաքականություն եւ ինչու հենց պատիվ ունեմ Դաշինքով։ Տեսեք, ապակաղաքական բառը չեմ կարծում, որ տեղին բառը, ընդհանրապես Հայաստանում ապրելով դու չես կարող լինել ապակաղաքական, հատկապես երբ տեսնում ես այս ամբողջ ավետը եւ արհավիրքը, հետեւաբար դրա հիմնական պատճառը հենց դա է, այն իրավիճակը, որը ստեղծվել է Հայաստանում վերջին 3 տարիների ընթացքում, այն ժամանակահատվածում, երբ մենք տեսել ենք մեր պետական կառուցակարգերի քայքայումը, երբ մենք տեսել ենք ստի եւ ատելության քարոշչություն, երբ մենք տեսել ենք մեր հայրենիքի կորուստ, երբ մենք տեսել ենք որքան էլ որ մեզ խոստացվում էր, որ դերձորի քարավաններ այլևս չեն լինելու, մենք տեսել ենք քարվաճարյան քարավաններ, որը խիստ ցավը, հետեւաբար այս ամբողջի համատեքստում, եթե կա այլ գործիք ազդելու Հայաստանում տիրող իրավիճակի վրա, ապա պետք է մատնանշել այդ գործիքը, ցավոք սրտի բացի քաղաքականությունից կամ բարեբախտաբար բացի քաղաքականությունից այլ գործիք չկա ազդելու այս ամբողջ իրավիճակի վրա, հետևաբար ավելի ակտիվ ներգրավվածությունը միտված է հենց դրան, փորձել մի փոքր նպաստ բերել, որպեսզի Հայաստանում փոխվի այն աղետալի իրավիճակը, որը մենք այժմ ունենք եւ որը արդյունք է ապիկար, ապաշնոր դիլետանտական կառավարման։ Հիմնական պատճառը դա է։ Ինչու հենց պատիվ ունեմ Դաշինքը, հաշվի առնելով թե անձնական նախասիրությունների եւ անձնական հարաբերությունների խնդիրը, հայրենիք կուսակցության հետ, գիտեք, ես արդեն համագործակցում եմ բավական երկար ժամանակ, նաեւ հաշվի առնելով այն անձնական հարաբերությունները, որը ունեցել եմ եւ ունեմ Արթուր Վանացյանի հետ, որը Հայաստանի Հանրապետության նաև այս վերջին տարիների պատմության ընթացքում այն բացառիկ քաղաքական գործիչներից էր, որը հասկացավ, թե ինչ է տեղի ունենում Հայաստանում եւ հստակորեն արձանագրեց այդ հանգամանքը, կոչ անելով կանգ առնել եւ ի վերջո փոխել այս արատավոր շրջանը։ Իսկ պատիվ ունեմ Դաշինքը, գիտեք, ազգային պահպանողական գաղափարներ դավանող Դաշինք է արդեն շաբաթ օրը ըստ էության հուշադրի մեջ նաև որոշակի հրճակագրային, տարեր կային հրճակվում էին այն արժեքները, որոնց շուրջ ձևավորվում է այդ Դաշինքը, եւ այդ արժեքները ինձ հարազատ են, եթե որևէ մեկը նայի իմ ողջ կենսագրությունը, ապա մշտապես ես փորձել եմ լինել հենց ազգային պահպանողական դաշտում, եւ դա իմ դավանանքն է, գիտեք, մեր տարբերությունը ոմանցից որտեղ է։ Եթե մենք ինչ-որ բան անում ենք, մի գուցե եւ կարող ենք սխալվել, որովհետեւ չի սխալվում նա, ով ոչինչ չի անում, բայց մենք մեր անելիքը անում ենք համոզմունքով, այլ ոչ թե պարտադրանքով, այլ ոչ թե ձեռնացվությամբ, այլ ոչ թե մեխանիզմներով, հետևաբար պատիվ ունեմ Դաշինքում արձանագրված արժեքային համակարգը տեղավորվում է իմ համոզմունքների շրջանում եւ շրջանակում, եւ ընտրությունը ամենևին պատահական չէ։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Հետաքրքիր եւ բովանդակալի զրույցի համար։ Իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարումը՝ հայտնի իրանագետ Վարդան Ոսկանյան։